Տիկին Դավոյան լուրեր են շրջանառվում, որ դուք եք լինելու իմ քայլը խմբակցության ղեկավարը, երբ որ Լիլիթ Մակունցը նշանակվի ԱՄՆ-ում դեսպան։ Այդ լուրերը որքանով են համապատասխանում իրականությանը եւ նման քննարկում եղել է խմբակցության ներսում։ Ճիշտ ասած, հենց հիմա առաջին անգամ ձեզանից լսեցի նման բան, հետեւաբար չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ, քանի որ նման քննարկում չկա, նման քննարկում չի եղել եւ որևէ այլ նշանակում չկա, կան խոսակցություններ, որի մասին Տիկին Մակունցը երեկ եւ ընդհանրապես տվել է իր մեկնաբանությունները, հետեւաբար չեմ կարող Տիկին Մակունցի մեկնաբանությունը մեկնաբանել, որովհետեւ այդպես ճիշտ չի լինի, չեմ պատրաստվում մեկնաբանել, որովհետեւ տրամաբանություն չեմ տեսնում։ Իսկ արժանինքների համար օրինակ կարող է դեսպան նշանակվել։ Երբ կնշանակվի, միայն անգլերեն ով է ասում։ Բավարար է թե Ամերիկագետները, փորձագետներն են ասում, ընդդիմությունն է ասում, քաղաքացիները ներողություն եմ կարևորում է ձեր իշխանությունը, այդ քաղաքացիների մի մասն ասում է, որ հանուն ինչի օրինակ Տիկին Մակունցը նշանակում, որովհետև նա ունի 0 դիվանագիտական փորձ։ Իրականում այստեղ արդեն գալիս են այնպիսի խոսակցություններ, որոնք տարբեր շահագրգիռ շրջանակներից են գալիս, թե եւ նման խոսակցություններ գալիս են եւ ստեղծվում են ցանկացած հիմնականում ցանկացած նշանակման վերաբերյալ։ Դուք ասեք, ինչ արժանինքների համար նա։ Ես չեմ կարող ասել որևէ հստակ բան, որովհետև եթե կա նման որոշում եւ կլինի նման որոշում, կմեկնաբանվի, կմանրամասնվի եւ կասվի, թե ինչի համար է նման որոշումը։ Հիմա Տիկին Մակունցը մեկնաբանել է իր նշանակման հետ, այսինքն հավանական նշանակման մանրամասները, իսկ երբ կլինի նման նշանակում, ավելի մանրամասն կխոսվի դրա մասին։ Խմբակցության ներսում քննարկվել է հարցը Տիկին Դավոյան։ Խմբակցության ներսում չի քննարկվել նման քննարկում եւ մենք քննարկումը տեսանք թե որտեղից սկսվեց, հետեւաբար ես կարծում եմ, որ սիրելի լրագրողներ այս մասին երկար խոսել եւ մանրամասնել մի բանի մասին, որի մանրամասները դեռևս այնքան էլ հայտնի չեն, ուղղակի ավելի շատ շահարկվում են մեդիա դաշտում, իմաստ չեմ տեսնում, կլինի նշանակումը կխոսենք, ավելի հստակեցված կլինի նշանակման մանրամասները, նորից կխոսենք։ Իսկ դուք կարծում եք նա լավ կադր է։ Ես չեմ կարող ասել որպես դեսպան, ով ինչպիսի կադր կարող է լինել, որովհետև դա արդեն ժամանակը ցույց կտա։ Իմ կարծիքով այո։ Տիկին Դավոյանը Ինչու է կներեք, հա, շարունակեք։ Ներողություն եմ խնդրում, Նարեկը հարցեր տալիս։ Նարեկ կզիչի ինձ ուղղակի ասեք, որ լավ ասեցիք լավ եք, ասեք ինչի։ Եթե դուք իմ կարծիքն եք հարցնում, ես կարծում եմ, որ այո, նա կարող է լինել լավ դեսպան։ Մնացած մանրամասները կասեմ, երբ որ կլինի նշանակում։ Պաշտոնյանը գնահատում է դեսպանների աշխատանքը, ասելով, որ այսպես լավ չեն աշխատում, որ դիվանագիտական փորձ չունեն, պետք է կարևորենք դիվանագիտական փորձը։ Հիմա այս նշանակումով չեն հակասում այսպես կադրային։ Դուք երևի երեք նորից անտեսում եք, երբ Տիկին Մակունցը իր հացազրույցում ասաց, որ կարևոր դեր է կատարել նաև դիվանագիտական, խորհրդարանական դիվանագիտության փորձը այս 2 տարվա մեջ։ Դուք Նարեկ ջան։ Տիկին Դավոյան իշխանությունները գործող դեսպանի հետ որևէ խնդիր ունեն, չեմ ասում անձնական, այլ աշխատանքի թերացում են նկատ, իսկ ի՞նչն է պատճառը։ Ես նորից ձեզ ասում եմ, մանրամասների չեմ տիրապետում, երբ կլինի ավելի հստակեցումներ, կխոսենք ավելի մանրամասն, գուցե հենց դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներն ավելի մանրամասն կխոսեն, քանի որ ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովից չեմ, եւ գուցե, հա, սա քաղաքական որոշում է միանշանակ, սակայն ելի կան մանրամասներ, որոնք ավելի հստակ եւ ավելի մանրամասն կարող են բացատրել եւ մեկնաբանել դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները, ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամները, գուցե հանձնաժողովի նախագահ։ Դրա համար ինձնից ուզել ավելի մանրամասն տեղեկատվություն, կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ, որովհետեւ ես ինչ հարցերին պատասխանում։ Դուք էլ եթերից իմացաք, որ նման քննարկում կա։ Ոչ։ Այսինքն ներսում քննարկվել է թիմի։ Նարեկ ջան, կան քննարկումներ, որոնց մասին իմանում ենք։ Հիմա երբ նման լուրը դեռևս ընդհանրապես քննարկումը գնում է եթեր, ես դա ճիշտ չեմ համարում եւ դրա շուրջը մեկնաբանությունը նույնպես ճիշտ չեմ համարում։ Տիկին Դավոյան, տեսեք դուք մեջբերեցիք, ասացիք, որ 2.5 տարվա խորհրդանական դիվանագիտություն կա։ Ես կուզենայի այս մասով դուք հստակեցնեք, այն ինչ որ process-ն է ավելի լավը եղել, որ կարծում եք Լիլիթ Մակունցը կարող է օրինակ լինել։ Ես նորից գալիս եմ իմ հարցին, որը իմ պատասխանին, որը նորից ասացի, այդ հարցին ավելի մանրամասներ ձեզ կպատասխանեն մեր դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները, որովհետև աշխատանքները բավականին տարանջատված են եւ դիվանագիտական եւ խորհրդարանական դիվանագիտության, հետեւաբար գուցե ավելի ճիշտ կլինի, որ հենց այդ ճյուղի
ճյուղի մատիկ պատասխանել։ Եկել որպես քաղաքական թիմի անդամ, օրինակ կարող եք ասել հայ-ամերիկյան հարաբերությունները ինչպես եք գնահատում։ Դուք այդտեղ լճացում տեսնում եք, դուք նպատակահարմար եք գտնում, որ նոր դեսպան լինի, որը նոր, այսպես ասած, երանգներ շունչ կհաղորդի։ Ցանկացած նոր նշանակում իրենից ներկայացնում է այլ զարգացումներ, գուցե այլ տեսլական, որովհետև ցանկացած նոր պաշտոնյա ունենում է իր պատկերացումները, իր գնահատում է նաև անցյալի փորձերը, ոչ թե իր նախորդի, այլ ընդհանրապես, եւ կարծում եմ, որ այս հարցի պատասխանները կարող եք ստանալ նաև այն դեպքում եւ ավելի ճշգրիտ, երբ եթե որոշում ընդունվի եւ լինի նման նշանակում նշանակվող անձից, որը կարող է ավելի հստակ եւ մանրամասն ձեզ պատասխանել։ Եվ մեկ հարցի կոնկրետացում հայ-ամերիկյան հարաբերությունները ինչպես եք գնահատում։ Գնահատում եմ նորմալ, որևէ բացասական երանգ չեմ կարող ասել։ Դավոյան, այսպես փորձագետները հենց հայ-ամերիկյան այս ոլորտ ուսումնասիրող վերլուծաբաններն ասում են, որ մենք Ամերիկայում պաշտոնական Վաշինգտոնի մոտ անլրջություն, այսպես անլուրջ մարդու պետության տպավորություն ենք թողնում, որ այսպես հաճախակի մեր դեսպաններին փոխում ենք։ Օրինակ ասում են Ադրբեջանի դեսպանը, այնտեղ 10 տարվա արդեն դեսպան է եւ մեծ կշիռ ունի, իսկ որ այսպես մենք 2 տարին մեկ փոխում ենք, դա մեզ լուրջ չեն վերաբերվում։ Այս կարծիքները Ես չգիտեմ ովքեր են ասում նման բան եւ ինչու են ասում։ Դե չեմ ուզում մեկնաբանել եւ կապ չունի, որ իմ կարծիքով երբ դեսպանը երկար է պաշտոնավարում եւ այնտեղ ավելի կապեր է հաստատում, իհարկե ավելի ծանրակշիռ է դառնում, իսկ հիմա ինչու ենք մենք անընդհատ նոր դեսպան նշանակելը համարում ինչ-որ սխալ նույն ձեր ասած մարդիկ երևի կարծում են, որ չէ, պետք չի լինի այդ, պետք չէ, պետք է նույն դեսպանը պաշտոնավարի տարիներ շարունակ, որպեսզի ուրեմն որոշումը ճիշտ է, նման որոշում ընդունելը ճիշտ է, գուցե կան խնդիրներ, գուցե կան հարցեր, որոնք այս որոշումով ավելի կլուծվեն։ Սակայն նորից ես ձեզ հորդորում եմ այս հարցին այսքան չանդրադառնալ, որովհետև Լիլիթ Մակունցի նշանակման վերաբերյալ տրվեց մեկնաբանություն եւ այդ մեկնաբանության շրջանակներում կշարունակենք աշխատել, տեսնենք թե կլինի նշանակումը եւ նշանակման վերաբերյալ արդեն կլինեն այլ հարցերի քննարկումներ, նույն տեսլականը, նույն թե ինչ բաց թողումներ են եղել, ինչ բաց թողումներ չեն եղել, ինչպիսի ձեռքբերումներ են եղել եւ դա կարծում եմ կլինի հասցեատերը ավելի ճիշտ կպատասխանի, դրա համար կարծում եմ այս հարցը եկեք փակված համարենք եւ չմանրամասնենք, որովհետեւ այլևս ասելու բան չկա։ Տիկին Դավոյան, ձեր ելույթը արժանապյոնից կապված ընդդիմության հետ, երբ նշել էիք, որ երկրում թիվ 1 խնդիրը ընդդիմություն է, բազմաթիվ քննադատությունների տեղիք տվեց, տարբեր կարծիքներ հնչեցին, այսօր էլ եք շարունակում պնդել, որ մեր երկրում թիվ 1 խնդիրը հենց ընդդիմությունն է։ Իսկ ինչ է փոխվել իմ ելույթից հետո։ Իսկ դուք չեք կարծում, որ այդ գնահատականները մտածելու տեղիք են տալիս, որ ավելի կարևոր հարցեր կան։ Ավելի կարևոր հարցեր կան, ավելի կարևոր հարցերի շուրջը նույնպես կարող ենք խոսել, իմ կարծիքը, որը վերաբերվում էր ընդդիմությանը, որևէ փոփոխություն չի կրել եւ ես բացատրել եմ ինչու եմ ես այդպես Ինչ խնդիրներ է ստեղծում ընդդիմությունը այսօր ներկա դրությամբ, ինչ խնդիրներ է ստեղծում երկրում, Տիկին Դավոյան։ Ընդդիմության ես բազմիցս նշել եմ սրանից շատ առաջ, որ ցանկացած երկրում պետք է լինի առողջ ընդդիմություն եւ ընդդիմության արկայությունը պետության զարգացման կարևորագույն ինստիտուտներից մեկն է։ Ընդդիմությունը պիտի լինի զարգացած եւ պետք է լինի ազգային ժողովում, կառավարություն, թափես պետությունում պետք է լինի ընդդիմություն եւ իշխանություն խոսույթ։ Սակայն չկա նման բան, որովհետեւ ընդդիմությունը այսօր ունի մենակ միայն մեկ օրակարգ, որի շուրջը ինքը մասնավորեցնում է այլ տարբեր օրակարգեր, սակայն կա մեկ օրակարգ եւ դա իշխանություն ստանձնելն է։ Այդ մարդիկ չունեն առողջ քննադատություն, այդ մարդիկ իրենց ողջ խոսքը կառուցում են դրա շուրջը։ Եվ երբ ընդդիմությունը նման տեքստերով է հանդես գալիս ժողովրդի նկատմամբ, այդ ընդդիմությունը չի կարող խնդիր չհամարվել։ Դավոյան, բայց ընդդիմությունն էլ խորհրդարանական ձեզ է մեղադրում, որ ինչ նախաձեռնությամբ հանդես է գալիս, իշխանությունը տապալում է։ Իսկ ինչ նախաձեռնությամբ հանդես է գալիս։ Օրինագծեր են ներկայացնում բազմաթիվ։ Իսկ բազմաթիվ օրինագծեր ներկայացնում են, որ միաձայն ընդունվում է, ով է ասել, որ ընդդիմության նախագծերը այդպես մերժվում են։ Գերիների հարցով եղավ փակ քննարկում, բացատրվեց թե ինչու է քննարկումը եղել փակ, որովհետև գերիների հարցը շատ
նուրբ շատ զգայուն թեմա է եւ դրանով եւ գերիների հարցով բացարձայն խոսելը, բացարձայն քննարկումներն անելը կարող են այդ գերիների վերադարձի գործընթացին վնասել։ Դրա մասին բազմիցս խոսել ենք, սակայն այդ մարդիկ շարունակում են պնդել, շարունակում են դիվիդենտներ հավաքել։ Որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում իշխանության ներկայացուցիչներից որևէ մեկը չի կարող այս գերիների հարցի շուրջ այլ կարծիք ունենալ, սա գերխնդիր է, կարևորագույն համար մեկ խնդիրներից մեկն է, որ գերիները օր առաջ վերադարձվեն Հայաստանի Հանրապետություն։ Սակայն դրա մասին ամեն օր խոսելը, որևէ բացարձայն խոսելը, քննադատելը, ասել է ես չեք արել, են չեք արել, անուններ հրապարակել եւ տարբեր տեսակի կարծիքներ հնչեցնելը որևէ կերպ չեն օգնում։ Գործը պետք է անել եւ գերիներին վերադարձնել Հայաստանի Հանրապետություն եւ դրանում այլ կարծիք լինել չի կարող։ Դրա շուրջը հավաքել դիվիդենտներ անթույլատրելի եմ համարում։ Տիկին Դավոյան, որ ասում եք ընդդիմության միակ քայլը կամ գործունեությունը կապված է նրա հետ, որ դառնա իշխանություն, արդյոք այդտեղ վատ բան կա, որ ընդդիմությունը իրականում վատ բան չկա։ Չէ, ժամանակին ընդդիմություն էր եւ ձգտեց հասնել։ Բայց ոչ բոլորին վիրավորելով Դուք տեսել եք ընդդիմության ներկայացուցիչներն ինչպես են խոսում ժողովրդի մասին։ Բայց պարոն Փաշինյանը ժամանակին այո։ Ժողովրդի, ես ներողություն եմ խնդրում։ Դուք տեսել եք ժողովրդի մասին ինչպիսի բառեր են օգտագործվում։ Խնդրում եմ, այո։ Մենք նաև ականատես ենք եղել, երբ հեղափոխությունից անմիջապես ամիսներ անց հասարակությանը սևերի եւ սպիտակների բաժանեցին։ Վերջերս էլ պարոն Փաշինյանը փողոցում հավաքված մարդկանց էլիտա անվանեց։ Գուցե գնահատականը դրական է, բայց այնուամենայնիվ նա արդեն իսկ հասարակության որոշ մասի առանձնացրեց։ Նայեք, այդ ձեր ասած հասարակության մասերը առանձնացած են եղել հենց հեղափոխության ժամանակ։ Նույն մարդիկ, որոնք հեղափոխության ժամանակ դեմ էին արտահայտվում, այդ մարդիկ հիմա էլ դարձել են ընդդիմության եւ իշխանությանն են դեմ արտահայտվում։ Որևէ բան չի փոխվել ընդդիմություն, ներկայիս ընդդիմություն, նախկին իշխանության այս կոնտեքստի մեջ։ Նույն մարդիկ են մնացել, այն մարդիկ, որոնք ամեն կերպ խոչընդոտում էին հեղափոխության կայացմանը, այդ մարդիկ այսօր խոչընդոտում են եւ ամեն կերպ վարկաբեկում են ներկայիս իշխանություններին։ Մարդիկ չեն փոխվել, դեմքերը չեն փոխվել, ուղղակի տեղերն են փոխվել։ Այն ժամանակ նրանք իշխանություն էին, այսօր ընդդիմություն են։ Ոչինչ չի փոխվել։ Ուղղակի այս մարդիկ հիմա ավելի իրենց խոսքերն են փոխել եւ ավելի վատ բառերով են խոսում ժողովրդի մասին, ավելի վիրավորական, ավելի եւ դրանով տրամադրում են մարդկանց իրենց դեմ, որովհետեւ չի կարելի փորձել ստանալ ժողովրդի աջակցությունը եւ ժողովրդին վիրավորել։ Իսկ սև ու սպիտակների մասին սև ու սպիտակների վերաբերյալ խոսակցությունը տեղի ունեցել 2018 թվականին, այն ժամանակ սև ու սպիտակների, երբ որ ձեր ասած սև ու սպիտակների բաժանվեց հասարակությունը, կոնկրետ խոսքերում, երբ որ հնչեցին դրանք, ասվեց թե ում մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը, եւ այդ սև ու սպիտակների բաժանումը այսօր նույն ընդդիմությունը հստակեցնում է, ինքը ընդդիմությունը ավելի է խորացնում է սև ու սպիտակների բաժանումը, վիրավորելով բոլոր մարդկանց, ովքեր որևէ կերպ ուզում են սատարել իշխանություններին։ Իրենք խորացնում են։ Տիկին Դավոյան, կներեք, իսկ իշխանությունը այդտեղ իր մեղքի բաժինը չունի ըստ ձեզ եմ հարցնում։ Իրականում խնդիրը ավելի խորքային է եւ ավելի հին է խնդիրը, որովհետեւ երբ տարիներ շարունակ մարդիկ ապրել են, մենք բոլորս ապրել ենք Հայաստանի Հանրապետությունում եւ տեսել ենք հենց այդ տարանջատումը, հենց սև ու սպիտակների տարանջատումը ավելի շուտ է եղել, քան իրականում սկսվում է խոսել։ Այն ժամանակ է եղել, երբ մարդկանց ստիպողաբար տարել են ընտրատեղամասեր եւ ստիպել են քվեարկել։ Երբ մարդիկ ազատ խոսքի իրավունք չեն ունեցել, տարիներ շարունակ եղել են արտոնյալներ եւ եղել են ոչ արտոնյալ մարդիկ, եղել են մարդիկ, որոնք ստիպված խաղի կանոններին համակերպվել են եւ որևէ կերպ իրենց խոսքը չեն կարողացել արտահայտել։ Հենց այդտեղից է գալիս այս ամեն ինչը։ Եվ երբ արդեն տարիներ հետո, երբ մարդիկ արդեն կարողանում են արտահայտել իրենց խոսքը ազատ, այդ սև ու սպիտակի բաժանումը ավելի հստակ եւ ավելի առարկայական է լինում։ Դուք ինչու եք անտեսում, որ տարիներ շարունակ մարդիկ բաժանված են եղել։ Այո, բաժանված են եղել են արտոնյաններ, որոնք ամեն ինչ արել են, ինչ ուզել արել են։ Բոլորը դրանով հիմա չկան արտոնյալներ եւ դուք խտրականություն չեք դնում մարդկանց միջև։ Եթե իշխանության եւ
ընդդիմության մասին է խոսքը կամ իշխանության եւ ժողովրդի ատոնյալներ չկան։ Միանշանակ չկան։ Դուք երջանիկ անհատ եք արդյոք ապրում եք հոգատար եւ հոգատար հանրության մեջ եւ հզոր պետության մեջ, թե ոչ։ Դուք մեր նախընտրական կարգախոսն եք հիշեցնում, մենք եկել ենք այդ կարգախոսով, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում լինի երջանիկ անհատ հոգատար հանրություն եւ հզոր պետություն։ Բայց չստացած ավելի վատ։ Ինչով, գուցե ես պատասխանեմ, եւ դրա համար պետք է անել այն բոլոր քայլերը, որոնք մենք փորձում ենք անել, որոնք մենք անում ենք, որոնք ամրագրված են մեր ծրագրում նախընտրական եւ դրանք շատ կարեւոր կետեր են իրականում, այն ամենն է, ինչ որ մենք չենք ունեցել տարիներ շարունակ, եւ ես կարծում եմ, որ 2.5 տարին շատ քիչ էր այդ ամենին հասնելու համար, մանավանդ որ հաշվի առնենք, թե մենք ինչպիսի փորձությունների միջով ենք անցել ոչ իշխանությունը, նաև միասին Հայաստանի Հանրապետությունը, եւ իրականում դա այն կարգախոսն է, որը պարտադիր պիտի լինի եւ յուրաքանչյուր քաղաքացի իրեն պիտի զգա որպես երջանիկ անհատ եւ ապրի հզոր պետությունում եւ կարծում եմ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Իսկ թե դրան հասել ենք, թե չենք հասել, նորից եմ ասում 2.5 տարվա ընթացքում բազմաթիվ խոչընդոտներ են եղել, այսինքն մենք ապրեցինք մի ժամանակաշրջան, երբ պատերազմ եղավ եւ համավարակի հետ կապված բազմաթիվ խնդիրներ եղան, սակայն նորից եմ ասում, այդ կարգախոսը պարտադիր պիտի իրականանա, որովհետև մենք բոլորս պետք է ունենանք հզոր պետություն եւ մեզ պաշտպանված զգանք մեր հզոր պետությունում, անկախ տարիներից, անկախ ժամանակներից, դա ամենակարևոր բանն է, որը պետք է լինի։ Ձեր իշխանությունը ի վիճակի է դա անելու այս բանը։ Մենք աշխատում ենք, որպեսզի իրականացնենք այն ամենը, ինչ որ գրված է եղել մեր նախընտրական ծրագրում։ Արդյունքում ավելի չի ստացված քիչ հզոր, ավելի քիչ երջանիկ քաղաքացի, ավելի քիչ։ Արդյունքում ինչի արդյունքում։ Իսկ ինչի արդյունքում։ Ինչի արդյունքում։ Մենք բայց ինչի արդյունքում դուք ասում եք 2.5 տարվա ընթացքում, իսկ ինչի արդյունքում։ Նշեք դուք ինչ որ գործողություններ, որը հակասում է այդ կարգախոսներին։ Օրինակ հաստ է, կորոնավիրուսի դեմ պայքարը շատերն ասում են, որ դուք տապալել եք։ Պատերազմը ասում են դուք ավելի վաղ կարող եք կանգնեցնել։ Պատերազմի վաղ կանգնեցնելու մասին կարծում եմ խոսակցությունները որևէ հիմնավորում չունեն, որովհետև պատերազմը դադարեցնելու համար արվել է ամեն ինչ, բոլորը դրա մասին գիտեն, արվել է ամեն ինչ, սակայն տեղի է ունեցել այն, ինչ տեղի է ունեցել, ուղղակի դրանք շահարկումների դաշտում։ Ռուսաստանի նախագահն ասում է, այսպիսի առաջարկ է եղել եւ ի զարմանս իրեն պարոն Փաշինյանը դա մերժել է։ Հիմա սա որպեսզի պատերազմը կանգնեցվի, Ադրբեջանն ասել է, որ Շուշիում այնուամենայնիվ պետք է ադրբեջանցի փախստականները վերադառնան եւ պարոն Փաշինյանը չի ընդունել այդ փախստականների վերադարձի վերաբերյալ ասվել է, որ ինչ տեղի կունենա Շուշիի հետ։ Բայց մնալու է բայց ավելի վերահսկողություն գրանցվել, չէ՞, Կինտավոյան պատերազմը շարունակվել։ Պատերազմը շարունակվեց, ավելի վատ արդյունք գրանցվեց, այն ժամանակ նույն արդյունքը պիտի գրանցվեր, երբ որ Շուշին վերաբնակեցվեր ադրբեջանցիներով։ Նորից այս Շուշիի հետ կապված եւ ընդհանրապես պատերազմի զոհեր կլինեին, տարածքներ չեն կորցնի։ Պատերազմի հետ կապված բոլոր շահարկումները կոնկրետ կատարվում են հատուկ նպատակադրումով եւ հատուկ մարդկանց կողմից, որպիսի ամեն ձևով պատերազմի թեման շահարկեն, շարունակեն շահարկել, սակայն կան բազմաթիվ փաստեր, կան բազմաթիվ իրադարձություններ, տեղի ունեցած իրադարձություններ, որոնք վկայում են այն մասին, ինչը չի վկայում են այն մասին, որ ամեն ինչ արվել է, որպեսզի պատերազմը շուտ օր առաջ կանգնեցվի եւ արվել է ամեն ինչ, արվել է անհնարինը, որպեսզի պատերազմը շուտ կանգնեցվի եւ կանգնեցվել է նոյեմբերի 9-ին։